Այսօր խմորը ես եմ պատրաստել առաջին անգամ, ասում են, որ լավ է ստացվելը։ Հյուրատան տնօրենի հունցած լավաշը ցուրտ կանադայից ժամանած տուրիստները համտեսում են տակ-տակ, հենց թոնրի շուրջ, անմահական հաց է, ասում են, գայթակղությունը մեծ է, լոշիկներն անձամբ թոնրին իջեցնելու։ Առաջին անգամ եմ Հայաստանում, վերջինը չի լինի, հաստատ, մարդիկ բարի, հյուրընկալությունը ջերմ, սնունդը շքեղ։ Մի քանի շաբաթ է, որ գործում է Harmonia Garden հյուրատունը նոր հասցեի գառնիում, տիկին Գոհարը կիսվում է, տխուր էին, որ չհասցրին աշխատել ամռանը, բայց լավ է, որ զբոսաշրջային աշունը նախատեսվածից բուրը ստացվեց։ 200-300 հյուրեր արդեն ընդունել ենք, և դեռ հույս ունենք, որ նույնիսկ դեկտեմբերին ենք աշխատելու։ Մայրաքաղաքից 35 տարի առաջ գառնի հարս եկած Գոհարը ամուսնու հետ երկար ժամանակ զբոսաշրջային ոլորտում է աշխատել, պետական գործեին։ Երազանքը սեփական հյուրատունն ունենալ վաղուց էր խմորվել, 2016-ից սկսեցին այս տարածքը բարեկարգել, հարմարեցնել հյուրատան պայմանների, բայց COVID-ի ժամանակ գործը կորցրեցին, շինարարությունն էլ կանգնեց, իրավիճակից ելքը գտան անսպասելի։ Երբ արդեն ֆինանսական միջոցները սպառվեցին, արդեն հույս չունեինք շարունակելու, ես հետևում էի կառավարության ծրագրերին, հանկարծ նկատեցի, որ 19-րդ միջոցառումը հենց մեզ համար է։ Պետական աջակցությամբ 10 միլիոն դրամ արտոնյալ պայմաններով արկ օգնեց, որ բարեկարգեն բակը, բացօթյա հանգստի պայմաններ ստեղծեն, կահավորեցին նաև դատարկ հյուրասենյակները և այսօր պատրաստ են հյուրեր ընդունել շուրջ տարին։ Harmonia Garden-ը այսօր գառնիում միակն է, որ ամբողջական փաթեթ է առաջարկելու զբոսաշրջիկներին, ծնվելու, գիշերակացի։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 19-րդ ծրագիրը կառավարությունը սկսեց 2020-ից աջակցելու բիզնես գաղափար ունեցողներին միտքը վերածել գործի։ Ծրագիրը բաց է նաև պետական գրանցում ունեցող մինչև 3 տարեկան բիզնեսների համար, պայմանը 2 դեպքում էլ 1-ն է, պիտի գործեն մարզերում, գործունեությունն էլ առևտրի ոլորտում չլինի։ Առանց գրավեվարկը շարուներ ընդհանրապես 1 երաշխավոր պետք է ներկայացնեն։ Կին գործարարների համար տոկոսադրույքը 7 է եւ տղամարդ գործարարների համար 9 եւ դա փաստացի տոկոսադրույքն է։ Վարկը մինչև 10 միլիոն դրամ է եւ 5 տարի մարման ժամկետով եւ կարեւոր պայման է նաեւ, որ ունի 6 ամիս արտոնյալ մարման ժամանակահատված։ Ծրագիրն իրականացվում է 2 փուլով՝ նախ դասընթացներ դիմորդների համար բիզնես սկսելու վարելու զարգացնելու թեմաներով, հետո արդեն ներկայացվում են բիզնես մոդելները, հանձնաժողովի կողմից հաստատվածները վարկավորվում։ 61 բիզնես ստացել են արտոնյալ պայմաններով վարկ, վարկային իրաշխավորությունների տեսքով, հավասարապես գրեթե եւ զրոյից բիզնես սկսողներն են եւ արդեն զարգացող բիզնեսները։ Enterprise Armenia ծրագիրն իրականացնողն է նաև հետագա մոնիթորինգի պատասխանատուն, մինչ կհետևեն ու կգնահատեն նաև նորաբաց հյուրատան աշխատանքն ու հաջողությունները, տիկին Գոհարը որդու հետ, ով իր աջ ձեռքն է ընտանեկան այս գործում, նոր պլաններ է մտմտում։ Ուզում ենք օրգանիկ սնունդ արտադրենք, հնարավոր է, որ մյուս տարի արդեն ագրոտուրիզմը զարգացնենք, նոր արարություն է պետք, պետք է մտածենք, ինչ է պետք անել, նորից զարմացնելու, նորից ավելի լավը ներկայացնելու։ Մի քանի հեկտար մրգանոց ունեն Գառնիում, հենց այնտեղ էլ ամենաբանուկ հատվածում մտադիր են բացել չրի արտադրության և հյուրընկալության նոր հասցեն։ Իսկ այս տարվա չորամրգերը մենյուում չկան, հյուրասիրություն են, թեյի հետ, ներդաշնակության այգու քաղցր անակնկալը այդքան երկար սպասված հյուրերին։